Մենք հիմա կզրուցենք իմ քայլը խմբակցության պատգամավոր Նիկոլայ Բաղդասարյանի հետ, ով նաև փաստաբան է եղել։ Հիմա դադարեցնում եք, չէ՞, փաստաբանի արտոնագիրը, պարոն Բաղդասարյան, եթե ստի ես ստորենքի պետք է այսօր 3-վանից կասեստե իմ փաստաբանական գործնական արտոնագիրը օրենքի ուժով, բայց իրենք 3 ամիս առաջ կասեցրել էին անօրինական փաստաբանական պալատը։ Պալատի նախագահի նախաձեռնությամբ ապօրինի արտոնագիրը խորհուրդը կասեցրեց, հիմնավորելով, որ ես, երբ որ հանցել եմ որպես խորհրդական Հայաստանի անձնական վարչապետի հասարակական հիմունքներով, դա համարվում է հանրային պաշտոն, ընդ որում, որ այսօր ժամը 3-ին իմ դատավարությունը պետք է լեր այդ որոշման դեմ։ Պարոն Բաղդասարյան, անդրադառնանք այս շրջանում բավականին բուռն քննարկվող խնդրին, հատկապես փաստաբանների հանդեպ վերաբերմունքին, տեսեք, հանային այս շրջանում առավել ևս քննարկում ենք, մենք անգամ տեսնում ենք բացասական դրսևորումներ, երբ թքում են փաստաբանի մեքենայի վրա, վիրավորանքներ են լինում, այսինքն խոսքը վերաբերում է հնչեղ գործերով փաստաբաններին։ Դուք ձեր դիրքորոշումը ինչպիսին է, Մանվել Գրիգորյանի փաստաբանի մեքենայի վրա են թքել, Ռոբերտ Քոչյանի պաշտպաններին են մշտապես վիրավորում սոցիալական ցանցերում, ու նաև կարծիք կա, որ պետք է կառավարության հստակ դիրքորոշում ցուցաբերի ու հայտարարություն անի, դուք ինչ եք կարծում։ Ես կարծում եմ, որ դա անթույլատրելի վերաբերմունք է։ Ես այդ կարծիքն եղել եմ միշտ, որ արդարացիոն իրականացնող մարմնի նկատմամբ ցանկացած ոտնձգություն պետք է համապատասխան պատասխանություն առաջացնի, այսինքն եթե դա քրեական օրենսգրքով արգելված առարկա, պետք է քրեական պատասխանության ենթարկվի անձը, եթե դա վարչականը, վարչական պատասխանության պետք է ենթարկվի անձը, եթե դա այլ ներերազության գործիքները, պետք է այդ ներերազության գործիքները կիրառվեն հասարակական, այդ թվում նաև հասարակական պարսավանքի, խոսքը չի վերաբերվում պատժի տեսակի, սակայն հանրությունը պետք է դատապարտվի այդ երևույթը, այդ երևույթը պետք է դատապարտվի եւ օրենսդիր մարմնի կողմից եւ կառավարության կողմից, սակայն իմ մոտեցումը այն է, որ կոնկրետ այս ժամանակահատվածը, որը տեղի ունենում, դրա մեջ մեղքի բաժին ունի եւ փաստաբանական պալատը եւ պետական մարմինները, որովհետեւ նախկինում իմ տեսակետը այն էր, որ նախկինում հենց պետական մարմիններն էին հրահարում քնիչները, ոստիկանության աշխատակիցները նման երևույթներ, եթե հիշում եք, ոչ վաղ անցյալում, երբ ես ներկայացմի Վարդան Պետրոսյանի գործով, ինձ Հայում վիրավորում էին դատական դալիճը, որը քրեորեն բաժերի արարք է, եւ ինչ որոշում էր կայացում հետաքնչական մարմինը, որը ստուգում էր դատախազը օրինականություն, ասում էր, սա օրինական, ասում էր, որ նա դիտավորյալ չի ձեզ հայո էլ, այսինքն անձին դուժող կողմը պաշտպանին հայոյումը, դա քրեորեն բաժերի արարք է, ասում էր, դիտավորություն չունեցեց ձեզ հայո էլու, եւ նման որոշում էր կայացում դատախազություն, այսինքն սա ինչ հետեւություն էին կանոն, որ իրականում պետական մարմինների նախաձեռնությամբ էր այս ամենը իրականացում։ Եվ երկար տարիներ, երբ որ պետական մարմինները նախաձեռնում էին նման գործընթացներ փաստաբանների նկատմամբ, եւ բնակչությունը տեսել էին, որ դա անպատժելի երևույթ է, եւ շարունակում են նույն ոճով աշխատել, նույն ոճով ապրել, եւ պետք է այս պահին ամեն ինչ անի պետական մարմինները, որ համապատասխան պատասխանության ենթարկի այն անձանց, ովքեր ոտնցություն կանեն քննիչ, դատախազ, փաստաբան, դատավորի նկատմամբ։ Պարոն Բաղդասարյան, իսկ դուք որևէ նախագծով, որևէ փաստաթղթով հանդես եք գալու փաստաբանական համայնքին, հոգուտ փաստաբանական համայնքի առաջարկներ ունեք։ Գիտեք ինչ, հոգուտը պիտի հասկանալ, որ նա հոգուտ փաստաբանական համայնքին եւ հոգուտ կոնկրետ անձան, ցավոք սրտի այն օրենքը, որ այսօր գոյություն, դա հոգուտ փաստաբանական փաստաբանության մասին օրենքը, ոչ թե հոգուտ այդ օրենքի նախաձեռնողը եւ օրենքը մշակողը, նաեւ ես եմ եղել մեծամասնությամբ, ես այդ աշխատանքային խմբի մեջ եմ գտնվել եւ բավական մեծ աշխատանք եմ կատարել, դա հոգուտ փաստաբանական համայնքի չէ, դա հոգուտ կոնկրետ պաշտոնատար անձից, այսինքն դա հոգուտ պալատի նախագահը գրած, հոգուտ խորհրդի անդամների, հոգուտ հանրային պաշտպանի ղեկավարի համար է գրած օրենքը, եւ պետք է վերադարձնենք, ուղենք այդ սխալը, դա լինի հոգուտ փաստաբանական համայնքի, այսինքն իմ պատկերացումը այն է, որ փաստաբանական պալատը պետք է վերադառնա այն հունի մեջ, որը նախկինում եղել է, որ պետք է փաստաբանական պալատի պաշտոնատար անձը չունենա վարչական այդպիսի մեծ լծակներ փաստաբանների նկատմամբ, որ պետք է փաստաբանը իրականում պաշտպանված լինի փաստաբանի պալատի կողմից, անկախ նաեւ նա ընտրել է պալատի նախագահին թե չի ընտրել, այսինքն այ մոտեցումը, եթե ես ընտրել եմ, ես պաշտպանված եմ, եւ եթե իմ հետ մի խնդիր այ պալատի նախագահան կգա դատարան եւ կասի, որ սա ինչ անթույլատրելի վերաբերմունք է, եւ եթե ես չեմ ընտրել պալատի նախագահին եւ իր համախոհը չեմ, պալատի նախագահին երբեք ոչ մի բան չի անի, եթե անգամ այդ փաստաբանի նկատմամբ քրեական գործ են արել
հիվանդանոցում ապօրինի, որտեղ գրում են, որ փաստաբանը քրեական պատասխանատվության ենթարկում, քանի որ ինքը վերակնիչ դատարան լինելով այդ գործով պաշտպան ցանոթացել է գործի նյութերին։ Համաձայն, մյուս թեմային անդրադառնանք, իրավական վերջերս Էդմոն Մարուկյանը հայտարարություն տարածեց, որ մաքսաձերծումը մեքենաների շատ խնդրահարույց ոլորտ է թևակոխել, նշեց մասնավորապես մեջբերեմ, այլևս հնարավոր չէ մաքսաձերծումը կատարել մեքենայի արկու վաճառքի փաստաթղթերի հիման վրա։ Դուք նման ինֆորմացիա ունեք, եթե այո, ապա ո՞նց ստեղծվեց։ Խնդիրը պիտի ավելի շատ մանրամասն ուսումնասիրվի եւ ինձ թվում է խնդիրը պետք է ավելի շատ քննարկվի, որպեսզի ճիշտ ընկալվի եւ լրագրողների կողմից եւ մեր հասարակության եւ թիրախային անձանց կողմից, ովքեր հենց զբաղվում են այդ գործընթացով։ Այնտեղ շատ խնդիրներ կան, որը մենք ժառանգել ենք կապված մեքենայի մաքսաձերծումների հետ, որը մենք ժառանգել ենք նախորդ իշխանությունը։ Խնդիրը ինչու՞ն է կայանում, ես մի օրինակ բերեմ, որպեսզի ավելի պատկերավոր լինի, երբ որ փորձել են ավելի լիբերալացնեն եւ գնան այն ճանապարհով, ինչ որ Եվրոպայում եւ Ամերիկայում են գրած, ինչա տեղի ունենում։ Պայմանական ասեմ, X մենք ձերք ենք բերում տրանսպորտային միջոց Գերմանիայից, ամբողջ փաստաթղթը օրինական կարգով ձերք ենք բերում, սակայն մենք ասում ենք, պետք է մաքսաձերծումը կատարվի առողջարարքի պայմանագրի հիման վրա, հայտնում է մի X ոչ օրինապա անձնավորություն եւ օրենքի փորձում այդ օրենքի շրջանակում շրջանցել օրենքը, ինչ անում, ինքը Գերմանիայի ձերքը վերելու առողջարարքի պայմանագրով, տրանսպորտային միջոցը վերելու վերագրանցումը այն Վրաստանում եւ 10,000 պայմանական տիպում ասում, 10,000 դոլարանոց աջակցություն տրանսպորտային միջոցը նա վերագրանցում է եւ առողջարարքի կատարում X այլ անձի վրա, որի մարժեքը սահմանում է 1000 դոլար։ Այնուհետեւ արդեն էլի պայմանագրի հիման վրա։ Այնուհետև 10,000 դոլարանոց արժեքով ունեցող ավտոմեքենան վերում է փորձում է մաքսաձերծել որպես 1000 դոլարանոց ավտոմեքենան եւ իր մաքսատուրքը իր ճակերտների մեջ հասելով որոշակի գործողությունների արդյունքում նվազում է 10 անգամ։ Այսինքն ստեղ դժումա պետությունը եւ ոնց որ պետությունը ելի եմ ասում ճակերտներում ասում հիմարի տեղ դնել պետությանը, ասել գիտես ինչ մենք կարանք մի հատ շատ հնար կիրառենք եւ 10,000 դոլարով ավտոմեքենան օգտագործելով ձեր օրենքները մաքսաձերծենք 1000 դոլարով։ Ստեղ դժումա պետությունը, դժումա նաեւ հանրությունը, բնականաբար պետ բյուջե չի մուտքագրում այն գումարը եւ նվազում են ավտոմեքենաների գները։ Պետք է այնպիսի ռեժիմ նախատեսվի ելնելով իրավիճակից, որպեսզի այն նման խաբեբայության նման հնարքների բացառել։ Սա է խնդիրը եւ պետք է պարոն Մարուկյանը այդ հոդվածում ավելի շատ վերլուծեր, թե ոնց այդ դրա դեմ առնել։ Այնտեղ ուրիշ նաեւ խնդիրներ կան, որը վերաբերվում է նաեւ ներքին շուկային, եւ օրինական մաքսաձերծում օրինական մեքենան փորձում են վճարեն հարկերը, եւ կան իրավիճակներ, որ նա գրանցում են իրենց ազգական բարեկամների վրա կամ այլ ծանոթների վրա, եւ ավտոմեքենան այնտեղ վճարելիս դուրս են մղում հարկային դաշտում, ինչ որ մի X անձիկ հարկային դաշտում են աշխատում, Y անձիկ դալարները ասված է, Y հարկային դաշտից դուրս են աշխատում եւ դիսբալանս է աշխատում, այսինքն օրինական ճանապարհով աշխատողը ավելի վատ վիճակում հայտնվում, քան թե ապօրինի։ Գիտեմ, ես հիշեցնեմ իմ քայլը ժամանակ Դաշինքի նախընտրական ծրագիրը, որտեղ շեշտում էր, որ մաքսային ոլորտում հսկիչ գներից անցում են կատարելու հաշիվ ապրանքագրերով կամ տվյալ ապրանքի գների մասին համանցանցում արկա տեղեկատվության հիման վրա մաքսաձերծմանը։ Այսինքն հիմա վերաբերում է բոլոր այն ապրանքներին, բացառությամբ տրանսպորտային միջոցների, որտեղ մնացած ապրանքներին հա իմաց չկա, որտեղ տեսեք ինչու՞ն է կայանում, տրամաբանությունը բացառեմ, որ պատկերացնեք։ Իմ դա անձնական մտածումն է, կարծում եմ նաև պետության կառավարության եւ ազգային ժողովի խմբակցության մտածումը կլինի դա։ Տեսեք ինչու՞ն է կարանում։ Ես ապրանքը, եթե անգամ պայմանական ասեմ, 1000 դոլարով գնեցի, 10,000 դոլարով գնեցի շոկայում, բայց վերեցի փոխեցի գինը առողջարկով, հարցեցի 1000 դոլար, մուտքագրեցի եւ 1000 դոլարի ավելացված արժեքի հարկը վճարեցի։ Բայց երբ որ ես վաճառում եմ Հայաստանի Հանրապետությունում շուկայում այդ նույն ապրանքը 10,000 գումարած իմ ողջամի շահույթ է, ես մնացած ավելացված արժեքի հարկի գումարը վճարում եմ որպես հարկ արդեն վճարելուց ընթացքում։ Այսինքն էական չի, դու որ փուլում ես այդ գումարը վճարում։ Միևնույնն է, դու վճարում ես այն ավելացված արժեքի հարկը, որը դու վճարում ես վճարելուց հետո։ Պատկերացեցիք, այսինքն խաբեբայության իմաստը կորում է, այսինքն շահ չկա որևէ ձև նվազեցնել գները, բաց այդ էլ ակնհայտ կերևա, որ դու շուկայում մի բանը վաճառում ես 10 անգամ ավելի թանկ, քան ձերքես բերել։ Դա ակնհայտ կլինի եւ դա նաեւ համեմատական վերլուծությունը կցույց տա։ Բայց երբ որ խոսքը վերաբերում է տրանսպորտային միջոցին, դու միշտ կարող ես ասել, ես իմ գնել եմ միտեղ շուկայում, մի բժշկից Գերմանիայում կամ չգիտեմ Իսպանիայում գնել եմ, վերել եմ, վերավաճառել եմ, վերավաճառել եմ ինչ որ մի վրաստանի անձի, այդտեղ չես կամ բռնածես։ Այսինքն պիտի կամ Վրաստանի եւ Եվրոշակի ռիսկային շուկաները
կարգավոր են եւ մենք անցնենք առողջարկի պայմանագրերին, կամ պետք է գնանք հսկիչ գներին, որտեղ մյուս տարբերակում խաբեբայությունը, խարդախությունները մեծ ծավալով կարող են զարգանալ։ Սա արվում է իրականում մեր բնակության համար եւ մեր պետության համար, այլ ոչ թե վնաս։ Շնորհակալություն, հարցերը։